Հրատապ։ Հարգելի Հայաստանի քաղաքացիներ և նամանավանդ Երևանի բնակիչներ, զգուշացեք, փողոցներով թափառում է ագրեսիվ և վայրի կենդանի։ Արա, այդ փախածն է, արա, դու ինչ գործ ունես տեղ ընդհանրապես։ Ռադները ֆաշեք արա ընդհանրապես։ Ո՞վ եք դուք արա։ Գնա զոհվեր մեր երեխեքի տեղը։ Խես կենդանի ընդհանրապես։ Դու խես կենդանի։ Ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա։ Ռոբը, Սերժը և մյուսները, ովքեր Ռոբին են կզացնելու, Սերժին են կզացնելու, Կարիգացին են կզացնելու, Բաբոյին են։ Մի լավ բան անեի, 8 տարի հնարավորություն։ Հեսա կասեմ, արա, ոչ, կանգնեք, կանգնեք, այսպես լսեք։ Meine Arbeit für richtig hältst, ob du glaubst, dass ich fleißig gewesen bin, dass ich gearbeitet habe, dass ich mich in diesen Jahren für dich eingesetzt habe, dass ich anständig meine Zeit verwendet habe im Dienste meines Volkes. Gib du jetzt deine Stimme ab. Wenn ja, dann tritt für mich ein, so wie ich für dich eingetreten bin. Նա հարձակվում է հիմնականում անօգնական քաղաքացիների վրա, այսինքն կանանց վրա, երեխեքով կանանց վրա, տարեցների վրա կամ Արցախից տեղահանված մեր հայրենակիցների վրա։ Օգտագործում է զզվելի բառապաշար, օգտագործում է սպառնալիքներ և վիրավորանքներ։ Զգուշացեք, հեռու մնացեք և զանգեք 102, այսինքն 112։ Մասնագետները կմոտենան և կվնասազերծեն այդ կենդանուն։ Զգույշ եղեք, զգոն եղեք և ուշադիր եղեք և ամսի 7-ին մերժում ենք 16-րդ համարը։ Լավ եղեք։